խաչելությունից հետո։ Ինչպես գիտեք, այսօր ինքնամաքրման այս իմ պայքարի այս փուլը ավարտվում է։ Ես ուզում եմ իմ երախտագիտությունը հայտնել մեր համաքաղաքացիներին, ովքեր այս 21 օրերի ընթացքում եկան զորակցելու, օրհնելու, գնահատելու, քննադատելու, խնդրելու եւ ընդհանրապես մեծ ուժ եւ լիցք տալու ինձ եւ իմ ընտանիքին։ Թե ընծաներով, խաչը, Սուրբ Գիրքը, Նժդեհի նվիրված պատմվածքներ, ծաղիկը, խունկ, մոմ, նաև շնորհակալություն լրագրողներին, ով ամեն օր պարտաճանաչ ձևով եկան լուսաբանելու, նույնպես ինձ զորակցելու, շնորհակալություն եմ հայտնում ձեզ, ձեր մասնագիտությունից դուրս նաև ձեր մարդկային մոտեցման համար։ Մեր երիտասարդներին, ովքեր զօրուգիշեր մեզ լիցք տվեցին, ցույց տվեցին, որ սա մի հոգու պայքար չէ, մի հոգու հարություն չէ, այլ մի ողջ ժողովրդի եւ հատկապես երիտասարդ սերունդի։ Իրենց գիտակցությունը փոխվել է եւ ես ուրախ եմ, որ մեր ապագան լավ ձեռքերում է։ Այն կամավորներին, ճանապարհակիցներին, ալեհեր եւ երիտասարդ, ովքեր գիշեր ցերեկ իմ կողքն էին։ Ես հանգիստ նուշ-նուշ քնում էի, իսկ իրենք ցուրտ գիշերը անձրևի տակ մնում էին եւ իրենք շնորհակալության համար չէ որ անում են, բայց բոլոր դեպքերում առանց իրենց պիտի չկարողանայի այս 21 օրը այսպես անցկացնել։ Ոստիկաններին, ովքեր հրապարակի վրա որոշ մանր բացառություններում, որը ուղղակի անիրավ հրահանգների բերումով էր, որ ապահովեցին մեր անվտանգությունը եւ շատ բարեհամբույր էին, եւ մենք ուրախ ենք, որ քաղաքացի եւ ոստիկան համերաշխությունը կայացել է եւ հուսով եմ, որ առաջիկա օրերի եւ շաբաթների ընթացքում նույնպես կշարունակվի։ Եւ վերջում, բայց ոչ երբեք նվազագույն, իմ ընտանիքին, ծնողներիս, Ռիչարդին եւ Արտիֆերին, Արմենուհուն, Գարինին, Տարոնին, Վանին, Շուշին եւ Արմեն Ռիչարդին, ովքեր իրենց ներկայությամբ, իրենց տանջանքով, տառապանքով, սիրով նաև ինձ հետ այս ճանապարհը անցկացրին։ Մեր հաջորդ հավաքը, ինչպես գիտեք, ապրիլի 5-ին է ժամը 6-ին հրապարակում։ Ես կվերադառնամ մասնակցելու այդ կազմակերպչական հավաքին, որ պիտի նախապատրաստի ապրիլի 9-ի համաժողովրդական հավաքը Նոր Հայաստանի երդմնակալությունը։ Հուսով եմ, որ այս փոքրիկ ծածկը երկու սեղանիկներով կմնան ամեն օր, կմնան ամեն օր մեր համաքաղաքացիներին զեկուցելու համար, իրազեկելու համար ապագա անելիքները, ստորագրությունների հավաքի շարունակման նպատակով նույնպես, եւ նաև կծանուցենք այդ մարզային այցելությունները, որ վաղվանից կսկսեն Սյունիքից եւ բոլոր մարզերով կանցնեն մինչեւ հինգշաբթի երեկո, ավարտելով ուրբաթ օրվա ժամը 6-ի այս հավաքով։